Բարի երեկո, Երկրի հարցն է, Երկիր մեդիա եթերում, եւ այսպես քիչ առաջ ավարտվեցին Իշխող հանրապետական կուսակցության գործադիր մարմնի եւ խորհրդի նիստերը, եւ որոշում կայացվեց նոր 6-րդ գումարման ազգային ժողովի ղեկավարության մասով, նշանակումների մասով, մասնավորապես հանրապետական կուսակցություն ազգային ժողովի նախագահի պաշտոնում առաջարկել է Արա Բաբլոյանին, փոխնախագահների փոխոսնակների պաշտոններում Էդուարդ Շարմազանովին եւ Արփինե Հովանեսյանին, խմբակցության ղեկավարի եւ քարտուղարի պաշտոններում կշարունակեն մնալ Վարան Բաղդասարյանը եւ Գագիկ Մելիքյանը։ Ինչպես նաեւ հանձնաժողովների թիվն առաջարկվում է 12-ից կրճատել 9-ը, որից 6-ը Դոնթի Բանաձևով կղեկավարեն հանրապետական կուսակցության ներկայացուցիչները։ Գործադիր մարմնի եւ խորհրդի նիստերից անմիջապես հետո երկրի հարցի տաղավարում է ՀՀԿ խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանը։ Բարի երեկո, պարոն Մելիքյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Մելիքյան, ինչու Արա Բաբլոյանը։ Դուք նախընտրական շրջանում հետևողականորեն խոսում եք նոր ոգու սերնդափոխության երիտասարդացման մասին։ Կարծես ճիշտ հակառակ պատկերն է այս դեպքում։ Ես կարծում եմ, որ Արա Բաբլոյանը այն կերպարն է, այն մարդն է, որ ընդունել է ամբողջ հասարակության համար, ինքը ամբողջ խորհրդարանական կարողության ընթացքում, ընտրությունների ընթացքում բավականին լավ դրսևորեց իրեն, բավականին լավ է դրսևորել նաև նախորդ խորհրդարանական ամբողջ ժամանակահատվածում վստահելի, ընդունելի, ժողովրդի կողմից հարգված, բոլորի կողմից գնահատված անձնավորություն պրոֆեսոր Բաբլոյան։ Ամեն ինչով կարծում եմ, որ Բաբլոյանի աշխատանքը ի նպաստ մեր երկրի, մեր ժողովրդի, բոլորը կհամոզվեն եւ կտեսնեն։ Ես համոզված եմ, որ խորհրդարանը համենայն դեպս այն կառույցն է քաղաքական առումով, որտեղ կոնկրետ երիտասարդացում չի կարելի նաեւ անել։ Ես համոզված եմ, որ Արա Բաբլոյանի աշխատանքը բարձր է գնահատվելու առաջիկա տարիների ընթացքում, եւ համոզված եմ, որ Արա Բաբլոյանը այն կերպարն է, որ բոլորի կողմից կարժանանա ամենաբարձր գնահատականի։ Ես կարծում եմ, որ Հանրապետության նախագահի առաջարկը Արա Բաբլոյանին ընտրել ազգային ժողովի նախագահ ընդունելի կլինի մեր ողջ հասարակության համար։ Իրոք բազմավաստակ մի անձնավորություն, որին բոլորը գիտեն, մանուկներից սկսած մինչև մեծ։ Ամեն դեպքում մի քանի անուն էր շրջանառվում, պարոն Մելիքյան, մինչև այս օրը ազգային ժողովի նախագահի հնարավոր տեկնացուների, այդ շարքում չկար Արա Բաբլոյանի անունը։ Էդվարդ Շարմազանով, Արփինե Հովանեսյան, Արմեն Աշոտյան եւ Կարեն Կարապետյան, պատգամավոր Կարեն Կարապետյան, կարծես անակնկալ նշանակում էր ամեն դեպքում։ Շրջանառվող անունները դեռևս չի նշանակում, որ իրենք պարտադիր պետք է լինեն ազգային ժողովի նախագահի տեկնացուններ։ Ես կարծում եմ, որ այդ բնագավառում բավականին լավ է աշխատում մամուլը, առավել եւս հայկական մամուլը, եւ նման առաջադրումները, նման խոսակցությունների տարածումը մեր մամուլում ամենայն դեպս շատ լավ է ստացվում, եւ միշտ չէ, որ դա իրականությանը համապատասխանում է։ Պարոն Մելիքյան, ճիշտ է, որ եթե ոչ գործադիր մարմնի անդամները, ապա գոնե խորհրդի համար անակնկալ է եղել այս նշանակումը, այս առաջադրումը Սերժ Սարգսյանի կողմից։ Եթե ընդունենք, որ Արա Բաբլոյանը մեր համամասնական ցուցակի 4-րդ համարն էր, կարծում եմ, որ այնքան էլ անակնկալ չէր։ Ենթադրվել, այսինքն, նաև մինչև խորհրդարանական ընտրությունները, որ ձեր հաղթանակի դեպքում ամեն ինչ ընդունելի էր եւ ամեն ինչ ենթադրելի։ Ես կարծում եմ, որ այստեղ նույնպես մամուլը, ովքեր որ տարածում էին տարբեր անուններ, բավականին շրջահայաց չգտնվեցին։ Պարոն Մելիքյան, ձեր ընդդիմախոսները, օրինակ ելքը, ձեզ մեղադրում են այսպես կոչված դեմոկրատական ցենտրալիզմի մեջ, ասելով, որ Սերժ Սարգսյանը որոշումները միանձնյա է կայացնում եւ ուղղակի տեղեկացնում է գործադիր մարմնի եւ խորհրդի անդամներին։ Նաեւ այս դեպքում է այդպես եղել։ Ես կարծում եմ, որ սա ընդհանրապես մամուլի երևակայության արդյունք է։ Չէ, խոսքը ձեր ընդդիմախոսների այս դեպքում հենց ելքի դաշնակի մասին։ Նաեւ ընդդիմախոսների երևակայության արդյունք է։ Բերեք երևակայությունը իրականության հետ երբևէ չշփոթենք։ Մեզ մոտ այդպիսի բան չկա։ Չնայած շատ քաղաքական ուժերում դեմոկրատական ցենտրալիզմի սկզբունքը առաջնային է եղել եւ նաեւ որոշ դեպքերում կա, բայց ոչ մեր մոտ։ Մեզ մոտ բավականին լուրջ քննարկումներ են տածվում, թե գործադիր մարմնի նիստերում եւ թե խորհրդի նիստերում։ Այլ տեխնացոների անուններ, որպես ԱԺ նախագահի, այսօր շրջանառվել են, քննարկվել են, առաջարկվել են։ Կարծում եմ, որ դրանք քննարկվել են միջև խորհրդի նիստ։ Եվ միաձայն կողմ է եղել եւ գործադիր։ Այսօրվա խորհրդի նիստի ընթացքում բոլորը միաձայն քվեարկել են,
բոլոր այն տեխնացությունների համար, որը առաջադրվել է խորհրդի նիստի ժամանակ եւ գործադիմանում։ Հանձնաժողովների նախագահներ, խմբակցության ղեկավար Քարտուղար, ինչպես նաև ազգային ժողովի ղեկավար կազմ, ազգային ժողովի նախագահ եւ փոխոսնակներ։ Խմբակցության ղեկավարի պաշտոնում Վահրամ Բաղդասարյանին եւ ձեզ որպես խմբակցության ղեկավարի Քարտուղարի պաշտոնում վերանշանակումը ենթադրում է, որ կուսակցությունը գոհ է ձեր խորհրդարանական աշխատանքից։ Փորձենք ենթադրել այդպես։ ՀԿ-ի ինքնաբացար հայտնած պատգամավորները ենթադրում են, որ բոլորը կառավարությունում են աշխատելու, պարոն Մելիքյան։ Ես կարծում եմ, որ նրանց բոլորին համապատասխան առաջարկություններ կտրվի եւ գործադիր մարմնում, կառավարության կազմում կամ այլ մարմիններում կարող են նրանք աշխատել։ Արմեն առաջարկությունները առաջիկայում կարվի եւ բոլորս կտեսնենք։ Արմեն Աշոտյանի անունը շրջանառվում է ավելի խորհրդանական, ավելի բարձր պաշտոններում, օրինակ գոնե խմբակցության ղեկավար կամ ազգային ժողովի փոխնախագահ։ Ցածր չէ 7-ամյա նախարարական պաշտոնավարումից հետո արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի պաշտոնը նրա համար եւ կուսակցության փոխնախագահի համար։ Մեր կուսակցության մեջ ամենայն դեպս ընդունելի է բոլոր այն առաջարկությունները բոլոր մեր կուսակցության անդամների համար, խորհրդի անդամների համար, ինչպես նաև գործադիր մարմնի անդամների համար, որը որ ընդունվում է կուսակցության խորհրդի նիստում եւ գործադիր մարմնի նիստում։ Դրանք քննարկման ենթակա չեն։ Բոլոր այն տեխնացումները, որոնք առաջադրվել են տարբեր պաշտոններում, սկսած արժանախագահից մինչև հանձնաժողովների նախագահներ, այս բոլոր առաջադրումներն իրենց սրտով են, պարոն Մելիքյան։ Իրենց սպասումներն արդարացել են։ Ես կարծում եմ, որ սրտով են, թե սրտով չեն, որոշումը այդպիսին է եւ բոլորը սպարտավոր են կատարել որոշումը։ Պարոն Մելիքյան, հանրապետականները ամենաշատը իրենց տրվող այն հարցին ընտրություններից հետո, թե որտեղ եք ձեզ տեսնում, օրենսդիրում թե գործադիրում, ասում են, այնտեղ որտեղ ինձ տեսնում է իմ կուսակցությունը։ Բայց սա արդեն մի քիչ կանխատեսելի, սпасելի պատասխանի է վերածվել։ Կարծես ինչ-որ զգուշավորություն կա այստեղ։ Ինչու չեք ասում, ինչու հանրապետականները չեն ասում ավելի շատ որտեղ է իրենց սրտամոտ աշխատելը, օրենսդիրում թե գործադիրում։ Կարծես այդ անկեղծությունը ես կարծում եմ, որ քաղաքականության մեջ մտնող ցանկացած անձի համար պետք է ընդունելի լինի միանշանակ իր քաղաքական ուժի որոշումները եւ առաջին հերթին դրանք պետք է բխեն պետության շահերից, ոչ թե քաղաքական ուժի շահերից։ Երբ որ այդ երկուսը համադրում ենք եւ որոշումը, քաղաքական ուժի որոշումը բխում է առաջնահերթությամբ պետության շահերից, ապա բոլորի համար դա դառնում է ընդունելի։ Եվ հանձնարարությունը եւ որոշումը պետք է միանշանակ կատարման ենթակա լինեն։ Ես չեմ կարծում, որ այս պարագայում քննարկումները պետք է այստեղ տեղի ունենան, քննարկումները պետք է տեղի ունենան միջև որոշումը։ Որոշումը կայացվեց, դա ընդունելի է բոլորի համար, պարտադիր է բոլորի համար եւ բոլորը պարտավոր են այդ պարտականությունները կատարել միջև վերջ։ Եթե դա իրենց սրտով չէ, եթե իրենք դրան ընդդիմանում են, եղել են նման դեպքեր։ Եթե ընդդիմանում են, կարող են ընդհանրապես հրաժարվել։ Նման նախադեպեր գոնե այս ընտրություններից հետո եղել են, պարոն Մելիքյան, երբ ասենք խորհրդի անդամները ամենայն դեպքում այս ընտրություններից հետո նման առիթների ականատես չեն եղել։ Կարող ենք արձանագրել, որ ազգային ժողովի ղեկավարության, ձեր խորհրդանական խմբակցության եւ հանձնաժողովների նախագահների նշանակումները անցել են կոլեգիալության եւ ոչ թե միանձնյա որոշումների։ Կարող ենք ընդունել, որ այդպես էլ եղել է։ Թեև վերջին օրերին դուք զբաղված եք ներկուսակցական հարցերով իվ ազգային ժողովի ղեկավարությունը ընտրելով, ամեն դեպքում մյուս 3 կուսակցությունները եւս կամ գոնե 2-ը դաշնակցությունը ավելի վաղ հստակեցրել էր, այսօր Ծառուկյան դաշինքը եւ ելքը եւս որոշակիացրել են իրենց խորհրդարանական խմբակցությունների գոնե ղեկավարների հարցը, ելքը նաեւ Քարտուղարին է հայտարարել Գևոր Գորգիսյան, Ծառուկյան դաշինքը վաղը կասի։ Ինչ կասեք, մյուս խմբակցությունների աշխատանքին ինչքանով եք հասցնում հետևել, հատկապես որ առաջկա 5 տարիներին պիտի միասին աշխատեք։ Ճիշտն ասած, վերջին ամսվա ընթացքում հատկապես խորհրդարանական ընտրություններից հետո մենք բավականին ծանրաբեռնված աշխատել ենք Երևանի ավականու ընտրությունների հետ կապված շտաբային աշխատանքներում։ Ես հանդիսանում եմ նաև Էդվարդ Շերմազանովի տեղակալ շտաբում, ու մենք զբաղված ենք հիմնականում այդ աշխատանքով։ Մեզ համար դա շատ ավելի կարևոր էր։ Իսկ որոշումները, որ կայացվում են այլ քաղաքական ուժերում, անկախ նրանից դրանք մեզ համար ընդունելի են, թե ընդունելի չեն, կարծում եմ, որ դրանք մեզ համար նաև քննարկման առարկա չեն, դա իրենց որոշումն է, եւ մենք պետք է մեր աշխատանքները համապատասխանեցնենք նաև
մեր քաղաքական ուժերի խորհրդանում ներկայացված քաղաքական ուժերի կողմից իրականացվող քաղաքական գործընթացներին, ինչպես նաև նրանք պետք է համապատասխանեն անկախ իրենց կամքից, որտեղ մեծամասնությունը վերջին հաշվում մենք ենք, եւ առավել եւս որ երկու քաղաքական ուժեր այ հեղափոխական դաշնակցությունը եւ Հայաստանի Հանրապետական կուսակցությունները կոալիցիոն դաշնքի մեջ են եւ կազմում են մեծամասնություն։ Ես կարծում եմ, որ առաջիկա խորհրդանական գործընթացներում մենք ականատես կլինենք նաև բուրըն քննարկումների, ականատես կլինենք նաև ոչ բուրըն քննարկումների, ինչպես խորհրդանական կյանքն է դապարտադրում, և կարծում եմ, որ այդպես շարունակելով մենք մեկ քայլ առաջ կկատարենք մեր պետականաշինության գործընթացում։ Ամեն դեպքում որոշ շրջանակներ ձեզ հետևողականորեն կապվում էին հատկապես Սարոյան դաշինքի այդ մանդատային հայտնի պատմությունների հետ և փորձում են այդտեղ տեսնել հանրապետականի անտեսանելի ձեռքը։ Փորձել տեսնել, երևակայել, ես նորից եմ ասում, դա դեռևս իրականություն չէ, և բերեք երևակայությունը իրականության հետ չհամեմատենք։ Միգուցե փորձում են իրենց շահերը դրա մեջ տեսնել, ամեն դեպքում հանրապետականը նման քաղաքական գործընթացներով չի զբաղվում։ Հանրապետականը զբաղվում է իր քաղաքական ծրագրերը իրականացնելով, իր քաղաքական ճանապարհն անցնելով եւ այն որոշումները, որ իր առաջ դրվել է նախընտրական ծրագրի շրջանակներում, դրանց իրականացմամբ։ Այլ քաղաքական ուժերում թե ինչ է կատարվում, արդյոք դա նպաստում է պետականաշինությանը, թե չի նպաստում պետականաշինությանը, դա կարող է մեզ հետաքրքրել միայն այդ աշճանով, որքանով է նա բխում պետականաշինության առավել արդյունավետ ձև ընդունելուց, և որքանով է որ նա չի նպաստում պետականաշինությանը։ Մենք կցանկանանք, որ բոլոր այն քաղաքական գործընթացները, որ տեղի են ունում խորհրդարան ներկայացված այլ քաղաքական ուժերում, դրանք բոլորը նպաստեն պետականաշինության գործընթացին։ Դա բխում է մեր բոլորի շահերից։ Արփինե Հովանեսյանի նշանակում ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում։ Կարելի է ենթադրել, որ իշխող կուսակցությունը դժգոհ է նրա նախարարական պաշտոնավարումից և նրան հետևերում խորհրդարան։ Կարելի է ենթադրել, որ իշխող խորհրդարանական կուսակցությունը, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, գոհ է նրա կատարած աշխատանքից, թե խորհրդարանում, ինչպես նաև կառավարությունում, գործադիր մարմնում, և նրան ավելի լավ տեսնում է նաև խորհրդարանական աշխատանքում իր գործունեությունը շարունակելու ընթացքում։ Արփինե Հովանեսյանը բավականին փորձառու խորհրդարանական է, նա միջազգային կառույցների հետ աշխատելու բավականին լուրջ փորձ ունի, նա պետաիրավական հանձնաժողովի անդամ է եղել, բավականին լուրջ նախաձեռնությունների հեղինակ, նրա աշխատանքից գոհ է, թե խորհրդարանի ղեկավարությունը նախորդ նստաշրջանի ընթացքում, ինչպես նաև նրա աշխատանքից գոհ էր և իր գնահատականները հատկապես վերջին օրերին հնչեցրեց Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, կառավարությունում նրա աշխատանքի գնահատականը տալով, և կարծում եմ, որ կուսակցությունը ճիշտ որոշում է կայացրել, Արփինե Հովանեսյանին նույնպես հնարավորություն տալով իր աշխատանքը շարունակել խորհրդարանում։ Ամեն դեպքում նրա նախարարական պաշտոնավարումը կարճ տևեց, երկու տարին էլ չբոլորեց։ Ես չեմ կարծում, որ նույնիսկ կարճ տևած նախարարական պաշտոնավարումը դրական չէր։ Ես կարծում եմ, որ բավականին լուրջ դրական աշխատանք նա իրականացրեց այն բնագավառում, որ նրա պատասխանատվությանն էր հանձնված։ Արփինե Հովանեսյանը այսօր բնականաբար ազատվել է արտարադատության նախարարի պաշտոնից, իդեպ նախարարներից միակը, ով կլինի Հայաստանի արտարադատության նախարարը։ Բերեք դեպքերից և ժամանակից առաջ չընկնենք, կքննարկվի, որոշում կկայացվի, և մենք բոլորս տեղյակ կլինենք մեր որոշման մասին, այդում նաև լրատվությունները։ Ես կարծում եմ, որ այստեղ նույնպես պետք չէ ենթադրյալ թեկնածումների մասին ժամանակից շուտ փորձել հայտարություններով հանդես գալ։ Ամենաշատը խոսվում է Դավիթ Հարությունյանի մասին, քանի որ նա չէր առաջադրվել խորհրդարանական ընտրությունների ձեր ցուցակով, հնարավոր է։ Ամեն ինչ կարծում եմ, որ առաջիկայում կտեսնենք մեր կուսակցության գործադիր մարմնի քննարկումներից հետո։ Առհասարակ կառավարությունում ինչ մասշտաբի փոփոխություններ են սպասվում, պարոն Մելիքյան։ Մոտավորապես քանի նախարար կփոխվի։ Կարծում եմ, որ շատ մեծ փոփոխություններ պետք չէ ակնկալել։ Նախարարությունների կրճատում ևս պետք չէ ակնկալել, այսինքն այս քանակի նախարարություններ էլ եւ գերատեսչություններ էլ կունենանք։ Կարծում եմ, որ առաջիկայում սահմանադրական փոփոխությունները մեզ կտա այդ հնարավորությունը, որ արդեն իսկ տվել է, դա կլինի 18 թվականից հետո։ Խոշորացման մասին է խոսքը։ Խոշորացման մասին է խոսքը հենց։
Հանձնաժողովների կրճատում, ինչու է Հանրապետականը գնում այս կայլին 12-ից հասնելով մինչև 9-ի, պասում են 3 հանձնաժողովով կրճատելով։ Վերջին հաշվով մոտ 30%-ով կրճատվել է նաև պատգամավորների թիվը, 131-ից մենք այսօր ունենք 105 պատգամավորներ։ Եվ բացի դրանից վերլուծությունը կատարված աշխատանքների նախորդ նստաշրջանի խորհրդարանական, կարծում եմ, որ բերեց այն եզրակացության և ճիշտ եզրակացության, որ խորհրդարանի հանձնաժողովների թվականակը անհրաժեշտ է կրճատել ավելի արդյունավետ աշխատանք իրականացնելու համար։ Մենք ունեինք հանձնաժողով նախորդ խորհրդարանում, 5-րդ նստաշրջանում, որը ամբողջ 5 տարիների ընթացքում որևէ հարց չի քննարկել։ Որ հանձնաժողովի մասին է խոսքը։ Դա եվրոինտեգրման հանձնաժողովի մասին է խոսքը։ Ելքդաշինքը այլ բան է ասում, ասում է, եթե 10 հանձնաժողով պահեք, 10-րդ հանձնաժողովի նախագահի պաշտոնը ըստ Դոնթի Բանաձևի իրենց էր հասնելու։ Դուք միտումնավոր կրճատում եք մինչև 9-ի։ Ոչ, խնդիրը այստեղ որևէ միտում չի հետապնդում, բացարձակապես։ Խնդիրը կայանում է նրանում, որքանով է արդյունավետ կազմակերպել այս տարբերակով խորհրդարանի աշխատանքը։ Եվ մենք գտնում ենք, որ որպես մեծամասնություն այս տարբերակով խորհրդարանի աշխատանքի կազմակերպումը շատ ավելի արդյունավետ կլինի։ Խնդիրը նրա մեջ չէ, որ անպայման ունենալ 1 ավել հանձնաժողով, որպեսզի ելք դաշինքը նույնպես ունենա հանձնաժողովի նախագահի կամ տեղակալի պաշտոն։ Խնդիրը դրա մեջ է, մենք բոլորս պետք է նպաստենք պետականաշինությանը և արդյունավետ կառավարմանը, ոչ թե որևէ քաղաքական ուժի հանձնաժողովի տեղ հատկացնելու կամ չհատկացնելու մասին պետք է մտածենք։ Ուրեմն ֆիքսենք, որ Եվրոինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովը լուծարվում է, գումարած դրան նաև մարդու իրավունքների և հանրային հարցերի հանձնաժողովը միավորվում է պետաիրավական հանձնաժողովին։ Դրանք միավորվում է պետաիրավական հանձնաժողովին, մարդու իրավունքների հանձնաժողովը, իսկ Եվրոինտեգրման հանձնաժողովը միավորում է Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի հետ, իսկ սոցիալական և առողջապահության հանձնաժողովները միավորվում են իրար հետ։ Անցած գումարման խորհրդարանում ձեր խմբակցությունում, պարոն Մելիքյան, կային պատգամավորներ, որոնք տևականորեն բացակայում էին նիստերից, և կային նաև լրող պատգամավորներ, որոնք 5 տարի որևէ ելույթ չունեցան, ամբիոնին խոսափողին չմոտեցան։ Նրանցից մի քանիսը մի մասը դարձյալ այս գումարման խորհրդարանում ձեր խմբակցությունում է։ Ի վերջո, ինչ օգուտ են տալիս նրանք հանրապետականին, ձեր խմբակցությունում նրանք ինչ տեղ ունեն։ Խնդիրը նրա մեջ չէ, որ կոնկրետ խորհրդարանական աշխատանքներին ավելի ակտիվ են մասնակցում իրենց ելույթներով կամ պասիվ են մասնակցում իրենց ելույթներով։ Խնդիրը նրա մեջ է, որ նրանք իրականացնում են նաև պետականաշինական աշխատանք և հատկապես իրենց ընտրատարածքներում բավականին ընդունելի հարգված անձնավորություններ են, և նրանք լուրջ նաև աշխատանք ունեն կատարած մեր պետականաշինության ընթացքում, նախորդ տարիների ընթացքում։ Այդ մարդկանց մեր ժողովուրդը բավականին բարձր է գնահատում, և կարծում եմ, որ նրանք իրենց աշխատանքով հայտնի են նաև ոչ միայն տարածքներում, այլ նաև հանձնաժողովներում։ Միայն հեռուստատեսությամբ ելույթ ունենալու մեջ չէ, որ նրանք աշխատանք իրականացնում են, թե չեն իրականացնում։ Նրանք բավականին լուրջ աշխատանք իրականացնում են հանձնաժողովներում, որը ավելի քիչ տեսանելի է մեր հանրությանը։ Բայց նրանց որպես օրենսդրի, այսինքն առաջնային ֆունկցիան, որքանով են կատարում, կարծես թե որևէ օրինագիծ չեն հեղինակում։ Ես չէի ասի, որ որևէ օրինագիծ չեն հեղինակում, ես կասեի, որ նրանք բավականին թվով օրենսդրական նախաձեռնությունների, եթե նույնիսկ հեղինակներ չեն, ապա նրանց ձևավորմանը բավականին լուրջ մասնակցություն են ունենում, և այդ օրենսդրական նախաձեռնությունը նաև մեր պետականաշինության մեջ բավականին լուրջ հետք է թողում։ Ես համոզված եմ, որ նմանատիպ մարդիկ շատ ավելի լուրջ հետք են թողում նաև մեր պետականաշինության մեջ։ Ես կարծում եմ, որ նրանց ներկայությունը նաև այս խորհրդարանում, ում որ դուք նկատի ունեք, ես չգիտեմ ում նկատի ունեք, բայց ամեն դեպքում նրանք բավականին լուրջ աշխատանք իրականացնում են։ Պարոն Մելիքյան, ամեն դեպքում կարծես թե օրենսդրական առաքելությունը, օրենսդիրը պակաս արդյունավետությամբ է հաջողում։ Ընդամենը պարզ վիճակագրություն, ամեն 10 օրենքից 9-ը այս անցած գումարման խորհրդարանում գրել է կառավարությունը, բերել է օրենսդիր կառավարությունը։ Հիմա հանրապետական նկարաշարունակ պնդում է նոր որակի խորհրդարան, ինչու՞մ է դրսևորվելու այդ նոր որակը։ Ասել, որ նոր խորհրդարանում կառավարություն օրենսդրական նախաձեռնություններով հանդես չի գալու, իհարկե այդպես չէ։ Ես կարծում եմ, որ այս խորհրդարանում նույնպես, ինչպես աշխարի բոլոր խորհրդարաններում,
որպես մեծամասնություն օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալու համար, միշտ կառավարություններն են ավելի շատ օրենսդրական նախաձեռնություններով հանդես գալու, բայց ցանկացած օրենսդրական նախաձեռնության վրա խորհրդարանը ներկայացնող ցանկացած պատգամավոր լուրջ աշխատանք է կատարում իր հանձնաժողովում իր առաջարկություններով, ընդունված կամ նույնիսկ չընդունված, բավականին լուրջ աշխատանք է իրականացվում, որը հանրության համար տեսանելի չէ, հիմնականում տեսանելի չէ։ Պարոն Մելիքյան, խոսքն այն մասին է, որ շատ ավելի մեծ օրենսդրական աշխատանք կատարում է կառավարությունը, քան օրենսդիրը։ Իհարկե պետք է կատարի կառավարությունը։ Ինչի համար է օրենսդիրը։ Ոնց ինչի համար է օրենսդիրը, որպեսզի կառավարության կատարած օրենսդրական նախաձեռնությունը մեկ անգամ նաև քննարկումների ընթացքում վերամշակի, լրամշակի և ընդունի, այդում նաև իր առաջարկություններով հարստացնի։ Բայց գոնե համաձայն եք, որ օրենսդիրը պետք է այս համամասնությունը փոխի հոգուտ իրեն, այսինքն 10-ից ոչ թե մեկը կրի։ Համաձայն չեմ, որ օրենսդիրը պետք է այս համամասնությունը փոխի դեպի հոգուտ դեպի իրեն, և դա չէ այն գնահատականը, որ պետք է դրվի օրենսդիրի աշխատանքին կամ կառավարությանը, որովհետև դա համատեղ աշխատանք է, վերջին հաշվով կառավարությունն նույնպես ձևավորում է օրենսդիրի կողմից, և օրենսդիրի կողմից ներկայացվող ցանկացած օրենսդրական նախաձեռնության նաև աջակցություն և ընդունման և կոնկրետ քննարկման իր առաջարկություններով հարստացման մեջ բավականին լուրջ աշխատանք է կատարում նաև խորհրդարանը։ Պարոն Մելիքյան, ի վերջո, ինչ հիմնական չափանիշով են որոշվում հանրապետականների օրենսդիրում կամ գործադիրում աշխատելու հարցը, այսինքն երբ որոշվում է, որ այս մարդուն գործողում ենք խորհրդարան, նա մանդատավար չի դնում, այս մարդն էլ գնում է կառավարությունում, այնտեղ ավելի արդյունավետ կլինի, ինչպես է դա որոշվում։ Այն գնահատականով, որ որքանով է նա ավելի արդյունավետ աշխատելու տվյալ բնագավառում, հաշվի առնելով նրա նախորդ տարիների իրականացրած աշխատանքը, նրա փորձը, մասնագիտությունը։ Եվ այդպես որոշվել է նաև այս գումարման պատճառով։ Որոշվելու են նաև հետագայում։ Քանի որ ասացիք վերջին շրջանում ավականիով էիք զբաղված և դրանից հետո էլ մենք չենք հանդիպել, փորձենք ամփոփել նաև ավականիով, քանի որ կրքերը դեռ կարծես ամբողջապես չեն մարել։ Ելքը և Երկիր Ծիրանին ձեր երկու մրցակիցները ավականո ընտրություններում ձեզ մի շարք մեղադրանքներ են ներկայացնում։ Ընտրակաշարքային ցուցակներ, վարչական ռեսուրսի ներգրավում, ոստիկանական ապօրինություններն են կապում ձեզ հետ և այլն և այլն։ Դուք որոնք եք ընդունում, որոնք ոչ։ Ես կարծում եմ, որ դրանք ընդհանրապես պարզ երևակայության արդյունքներ են, ընտրակաշարքներ, ցուցակներ, իսկ ինչ, որտեղ ապացուցվեց այդ ընտրակաշարքը։ Երբ լրագրողը մտավ թեկնածուներից մեկի շտաբ և տեսավ կանխիկ գումարը, պարոն Մելիքյան, ի՞նչ գումար տեսավ։ Քվեարկության օրը։ Ի՞նչ գումար տեսավ։ Որևէ մեկը որևէ գումար չի տեսել, և որևէ շտաբում որևէ ընտրակաշարք չի բաժանվել։ Դրանք ընդամենը հայտարություններ են, իսկ շտաբներում կարող են լինել նաև ցուցակներ, ընտրողների ցուցակներ, ընտրացուցակներ, հանրապետական կուսակցության անդամների ցուցակներ և այն քաղաքացիների ցուցակները, ովքեր իրենց հոժար կամքով գնալու են և իրենց ձայնը տալու են հանրապետական կուսակցության օրգանոյի տեխնացուների։ Ելք Դաշինքի բացահայտմանը, երբ ՊՊՑ գնդից ֆաքսով ուղարկվել էր ցուցակ հանրապետականի օգտին բերված ձայները, դուք հավատո՞ւմ եք այդ բացահայտմանը։ Գիտեք ինչ, ինձ համար բավականին կասկածելի են այդ ցուցակների հայտնաբերումը, հատկապես աղբարկվում։ Եթե այդ ցուցակները այդքան կարևոր էին և ընդունում են, որ դա հանրապետական կուսակցության շտաբից լցվել են աղբարկղի մեջ, ապա ինչու էին լցում աղբարկղ։ Եթե այդ ցուցակները իրոք ստացվել են քվեարկության համար, ապա դրանք պետք է լինեն շտաբներում, ոչ թե աղբարկղում։ Միգուցե արդեն անպետք էին, միգուցե արդեն որոշակի։ Եթե անպետք են, ի՞նչ կապ ունի դրանք արդեն կապել մի շտաբի հետ, որոնց համար դրանք անպետք են։ Այսինքն սա կարող է մտածածին լինել, հենց երկտաշ։ Սա կարող է մտածածին լինել ցանկացած քաղաքական ուժի կողմից։ Նման քաղաքական գործընթացներ, ընտրական գործընթացի ընթացքում իրականացում են սովորաբար, դրանք ժամանակավոր երևույթներ են, դրանք ժամանակավոր արդյունքներ կարող են դրական կամ բացասական տվյալ քաղաքական ուժի համար ներկայացնել կամ չներկայացնել։ Ես ուղղակի ինձ համար զարմանալի է աղբարկղից հանել ցուցակներ և ասել, որ սա այս շտաբում բավականին լուրջ կարևոր փաստաթղթեր են։ Եթե այդքան լուրջ կարևոր փաստաթղթեր են այդ շտաբի համար, ապա ինչու են աղբարկղում։ Ես կարող եմ ասել, որ աղբարկում հայտնաբերված ցանկացած փաստաթուղթ, անկախ նրանից դա օրինական է, անօրինական է, թե ինչ է իրենից ներկայացնում, որևէ մեկի համար որևէ արժեք չի ներկայացնում, որովհետև նա հենց աղբարկվում է։
Ով կարող է նման բան անել այդ դեպքում, պարոն Մելիքյան, ելքը ինքը պիտի նման բան անի։ Կարծում եմ, որ լուրջ երևակայություն պետք չէ, որպեսզի հասկանալ, որ ով կարող էր նման բան անել։ Ու որ դա պետք էր։ Համենայն դեպս դա մեզ պետք չէր։ Եթե դա մեզ պետք լիներ, ապա աղբարկղում չէր լինի։ Ինչ կասեք Տիկին Փոստանջանի նկատմամբ կիրառված բռնության մասին եւ նրա դստեր, որը նաեւ իր մստահաբանած։ Ես իհարկե դատապարտում եմ ցանկացած տիպի բռնություն։ Ես իհարկե դատապարտում եմ նաեւ այն գործողությունները, որ իրականացվել է Տիկին Փոստանջանի կողմից եւ իր դստեր կողմից։ Իսկ ոստիկանական գործողությունները իրավաչափ էին։ Դա թող որոշեն իրավապահ մարմինները։ Իրավաչափ էին, թե իրավաչափ չէին, այդ գնահատականները կտան իրավապահները, բայց ամեն դեպքում բերեք ընդունենք, որ հայկական ավանդական ընտանիքի անդամների կողմից, հատկապես կին անդամների կողմից նման երևույթների իրականացումը նույնպես մեզ համար ընդունելի չէ։ Ամենայն դեպս ավանդապատ ցանկացած հայի համար ընդունելի չի կարող լինել։ Ես չեմ հասկանում, ինչպես կարելի է 4 երեխաների մայրը իր աղջկա հետ, չգիտեմ չափահաս թե անչափահաս, չափահաս է Լիլիթը, միգուցե չեմ կարող ասել, որովհետև իսկապես չգիտեմ նման գործողությունների դիմի։ Ես չեմ ընդունում, որ կինը կարող է մեղադրել իր դիմացինին միանգամից, նրա նկատմամբ մեղադրանքներ առաջարկել, երևակայության հետևանքով ես մտածում եմ, որ այստեղից ընտրակաշարք է բաժանում կամ ձեր գրասեղանի դարակներում ցուցակներ կան։ Հետո ինչ ցուցակներ կան։ Ես էլ եմ շտաբը ղեկավարել եւ իմ գրասեղանի դարակներում ոչ թե մեկ, այլ հազարավոր ցուցակներ են եղել։ Բայց դա ինչ նշանակություն ունի։ Տպավորություն այն էր, որ հանրապետականի շտաբի անդամները եւ ոստիկանությունը ամեն գնով փորձում էին կանխել այդ դարակի բացումը։ Եթե այնտեղ վտանգավոր որևէ բան չկար, ուրեմն թող բացվեր, որ ընդհանրապես վտանգավոր որևէ բան կար։ Այդ դեպքում թող բացվեր, որ բայց կան նաեւ գաղտնիքներ, միգուցե նրանք չեն ցանկացել, որպեսզի Զարուհի Փոստանջանը իմանա, որ իր կողմից ընդունված որոշ քաղաքացիներ քվեարկելու են հանրապետականի օգտին։ Միգուցե դա չեն ուզեցել իմանալ։ Տիկին Փոստանջան այդպես անուններով ոչ էր հիշելու, պարոն Մելիքյան։ Դե հիմա դե իր ստացած ձայները այնքան փոքր էին, որ կարելի էր նաև անուններով հիշել։ Խնդիրն ընդհանրապես այն էր, որ եթե այդտեղ որևէ հանցակազմ չկար, ապա հանգիստ կարելի էր բացել։ Ես չեմ կարծում, որ որևէ հանցակազմ կա, եթե չեն ցանկանում ընդհանրապես որևէ փաստաթուղթ ցույց տալ։ Ես այդ կարծիքը չեմ կիսում։ Իսկապես չեմ կիսում այդպիսի կարծիք։ Ես չեմ ընդունում, որ եթե ես որևէ մեկի, հատկապես իմ մրցակից քաղաքական ուժի, որևէ ցուցակցույց չեմ տալիս, ապա անպայման ես հանցագործ եմ։ Պարոն Մելիքյան, մեր ժամանակն ավարտվել է, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Վաղը նորընտի 6-րդ գումարման ազգային ժողովի առաջինիսն է։ Սպասենք, հաջողություն մաղթենք մեր նոր գումարման խորհրդարանին եւ ակնկալենք միայն դրական օրենսդրական գործունեություն։ Շնորհակալ եմ, որ արդյունավետ աշխատանք կհետապնդի մեր այս 5 տարիների ընթացքում մեր խորհրդարանին։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Երկրի արծի աղավարում այսօր ՀՀԳ խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանն էր, մենք կհանդիպենք վաղը, հաջողություն։